Հայաստանի վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանը հերքել է մի շարք ԶԼՄ-ներում տարածված տեղեկությունը, թե իբր սահմանազատման գործընթացի շրջանակներում ձեռք է բերվել պայմանավորվածություն, համաձայն որի Հայաստանը փոխանցելու է Ալավերդի խոշորացված համայնքի Ջիլիզա գյուղը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որևէ հատվածի, որևէ այլ երկրի փոխանցելու մտադրության, ծրագրի կամ պայմանավորվածության մասին որևէ հայտարարություն, միտք կամ տեղեկություն չի կարող համապատասխանել իրականությանը ի բնե։ Հետևաբար, ինչպես նախորդիվ, այդպես էլ այս և հետայսու նման բովանդակություն ունեցող ցանկացած հրապարակում հերքել ենք, հերքում ենք և կհերքենք դրանց մտածածին լինելու պատճառով, Facebook-ի էջում գրել է վարչապետի մամուլի խոսնակը։ Հիշեցնենք, որ ապրիլի 27-ին վրացական մի շարք լրատվամիջոցներ տարածել էին մոլորեցնող տեղեկություններ՝ Հայաստանի վարչապետի հայտարարությունը ներկայացնելով աղավաղված և մանիպուլյատիվ համատեքստում, վերնագրելով նրան «Կեղծ պնդումներ»։ Բաժանորդագրվեք Արմպուլս.am-ի սոցիալական ցանցերում։